Պանզոլյան, նախ եւ ինչ եք կարծում ի վերջո այս իրավիճակը, որ արդեն շուրջ 6 օր է Հայաստանում, Երևանում կա եւ Երևանի Հայաստանի տարբեր մարզերում նաեւ առանձին խմբեր են ձևավորվում, ինչի կարող է հանգեցնել, որը կլինի այն հանգուցալուծումը, որը հնարավորինս կփորձի կանխել արնահեղությունը եւ զենքի միջոցով հետագա գործունեություն ծավալելը։ Ճիշտ ասած, ես սպասում եմ, որ իշխանությունները վերջը ոչ միայն ելույթ ունենան, այլ նախ եւ առաջ ձեռնարկեն որոշակի քայլեր, որովհետեւ տեսնում եք, բոլոր կորդորները ուղղված են այն զինյալներին, որոնց գնահատականը ես չեմ ուզում տալ, նրանց մարդկանցից ես անձամբ որևէ մեկին չեմ ճանաչում, սակայն կարծում եմ, որ նույն մտավորականները ես հագում եմ իրենց որոշումը, բայց նաև ճիշտ կլինեի, որ նաև դիմեին ոչ միայն Սեֆիլյանին, այլ նաև Սերժ Սարգսյանին, որ որոշակի քայլեր ինքը կարող անել, վերջը ինչու եմ ասում, այլ մարդկանց ես իսկապես չեմ ճանաչում, եւ նրանցից կա ոչ իրենք են ինձանից կախման մեջ, ոչ էլ ես իրենցից, բայց ինչ վերաբերում իշխանություններին, ինչպես եւ դուք, ինչպես բոլորս, իմ աշխատավարձի մեկ քաղաքը գնում է, որ այս մարդկանց վարձատրությանն է, վերջը ես իրավունք ունեմ, որպես, այդպես ասած, իմ հաշվին ապրող մարդկանցից հարցնեմ, ինչ եք դուք անում, ինչ եք որոշում։ Դեպալ դեպքում ես ինչու եմ ասում, վիճակը սա հրետորական հարց չի, որովհետև իմ վերլուծությունը ցույց է տալիս, որ այսօր իշխանությունները պարակտված են, այսինքն նախ եւ առաջ ներիշխանական, միջև այլ զինյալներից պատասխանը ուզեն, պետք է իշխանությունը ազնվություն ունենա եւ տա պատասխան ինչ է տեղի ունեցել, որովհետև տեսեք 25 հոգի Հայաստանի տարբեր շրջաններից, բոլորը շատ խստագույն հսկողության տակ, որոնց տանը բազմաթիվ խուզարկություններ են եղել, որոնք մեղադրվում են զենք պահելու մեջ եւ այլն, մի օր հավաքվում են եւ այդպիսի գրող են ձեռնարկում եւ գրավում են հանգության ծառայությունը, ազգային տեղ ոչ միայն, գիտեք, ես չեմ ուզում ամենտակ ծառայությունը, ոստիկանությունը եւ այլն, այսինքն տեղալ դեպքում ակնհայտ է, որ իշխանության գոնե մի թևը, եթե ինքը չեր աջակցում, գոնե տեղյակ է եղել, այսինքն դա շատ վտանգավոր պահ է, երբ որ ուժայինները, հատկապես գաղտնի ծառայությունները, ես չեմ ուզում կոնկրետացնել, դա ով է եղել եւ այլ, համեմատ դեպս ակնհայտ է, որ այդպիսի գործողություն առանց իշխանությունների որևէ ինչ-որ մի թևի իմացությամբ չէր կարող եղել, եւ ես տեսնում եմ հակասական մեսիջներ, այդպես ասած, ինչպես են ասում, տարբեր գործելակերպ իշխանությունների կողմից, մի մասը մեկ էլ շատ բարի են լինում ոստիկանները, մեկ էլ տեղ գա զանաբար անել կամերաների առջև, չգիտես ինչու կամերաների առջև երիտասարդներին են սկսում ծեծել եւ այլն, այսինքն ես տեսնում եմ տարբեր գործողություններ եւ դրանից է, որ այսօր եւ պատասխան չեմ տեսնում իշխանությունների, նա իսկ դա շատ վտանգավոր է, երբ որ իշխանությունը պարակտված է եւ գործում են իրական մեջ ուժեր եւ բնականը դառնում է անկանխատեսելի, եւ վերջը ժողովրդի ապագան, պետության ապագան չպիտի դառնա մանրադրամ այդպիսի նեիշխանական խաղերում, ուստի ես կարծում եմ, որ ուսում պիտի ունենա իշխանությունը նախ խոստովանի, թե ինչ է տեղի ունեցել եւ այս առումով, եւ գոնե սիմվոլիկ քայլ է, ենթադրենք, ես որևէ խնդիր չեմ տեսնում, եթե ենթադրենք փոխվի վիճակը, Գևոր Սաֆարյանի գործով բոլորի համար ակնհայտ է, որ այս գործողությունները որոշակի դեպքում արդյունք են նաեւ այն գործընթացի, որը ցուցաբերվել է Սաֆարյանի հանդեպ, եւ որին այսօր դատում են անհասկանալի պատճառներով, կամ եթե չեք ազատում Ժիգար Սեֆիլյանին, կարելի է ենթադրենք չբացակայության ստորագրության վերցնել, դա այն մարդն է, որը երբեք, այդպես ասած, ազնվությանը նրա որևէ մեկը չի կասկածում եւ չի թաքնվի, այսինքն այդ գոնե սիմվոլիկ քայլերով հնարավոր է ինչ-որ մի բան փոխել, եւ հատկապես ես ինչու եմ ասում, վերջը պետք է հասարակությունը եւ իշխանությունները իրական մեջ ոչ թե թշնամիներ տեսնեն, այլ դաշնակիցներ, ես այսօր պարզ տեսնում եմ, որ իշխանության գոնե մի թեվա բոլորի մասին չեմ կարող խոսել, ուզում է ինչ-որ փոփոխությունների գնալ, հատկապես այն ապրիլյան դեպքերից հետո շատերի հասկանալի դարձավ, որ այդպես գոյատևել հնարավոր չէ, որ Հայաստանը նախապատրաստում է իր համար շատ ցավալի իրավիճակ եւ նոր ճգնաժամեր, գոնե այդ թվը ի վիճակի է հանրության հետ համախմբվելով փորձի ներկայացնել, ինչպես ասած, ճանապարհային քարտեզ, ունկա այդ քարտեզի վերջում շատերի, այդպես ասած, ոչ միայն հրաժարականը, այլ նաև շատ ավելի լուրջ հետևանքներ են սպասում, դա հասկանալի է, բայց վերջը այդ մարդիկ պիտի գտնեն ուժ եւ նրան այդ հարցերի պատասխանը եւ ասեն, թե նրանք ինչ են նախատեսել, այլապես այդ վիճակը շարունակվելու է, գիտեք, սենակներ շատ կարող են լինել, եղել են դեպքեր, երբ ենթադրենք
զինյալները մի քանի ամիս գրավել են շենքը եւ այլն։ Այսինքն դա կարող է պարոն Զորյան երկարատև բնույթ կրել եւ ես իմ հարցը ինչու եմ այսպես ուղղում, որը կարող է լինել սրա հետևանքը։ Տեսեք, Հայաստանում ոստիկանությունը բազմիցս ուժեր կիրառել ցուցարարների նկատմամբ, ամենավառապացույցը մարտի 1-ը, երբ հրազեն է կիրառել, բայց խաղաղ բնակչության կողմից, խաղաղ ցուցարարների, դժգոհողների, իշխանությունների կողմից զենքի միջոցով, զենքը որպես պայքարի մեթոդ օգտագործելու նախադեպ միայն երևի հոկտեմբերի 27-ը դա առանձին բնույթ ուներ։ Սա ի՞նչ նախադեպ եւ ի՞նչ հետևանքներ կարող է ունենալ ընդհանրապես Հայաստանի համար, եթե հասարակության միստվար զանգվածի մոտ, որ ունի դժգոհություն իշխանությունների նկատմամբ, ի վերջո որ որոշեն, որ զենքն է մնում միայն փրկությունը։ Ուրեմն դա իսկապես շատ վտանգավոր հարց է։ Ինչու եմ ասում, վտանգավոր խնդրը, որովհետեւ բանկը դառնա, որ երբ մեկին պետք է միտեղ զենք հասնել, այդ զենքը հայտնվում է ամենաարխատ երկրներում, որտեղ մարդիկ հացի փող չունեն, բայց զենքի պակաս կանցես թե չի լինում։ Այսինքն այստեղ օրինաչափություն է գործում եւ դրա համար տեսեք վերջի տարվա ընթացքում քանի զինված, այդպես ասած, բանդա է վնասազրկվել, քանի նույն եւ խնդիրը նախ եւ առաջ որպեսզի վերջը վերջո նորից հեմ ասում, խնդիրը իշխանությունների պատասխանն է, թե ինքը ինչ առաջարկում հասարակությանը եւ դրա պատասխանը տվել են, դեք գիտեք, 200 տարի առաջ անգամ ավել ամերիկացիք իրենց անկախության հռչակագրում։ Նրանք գրում են, որ իշխանությունները կամ կառավարությունը այդպես պիտի գործի, որ մարդիկ որպես վերջին միջոց չպիտի վերցնեն, չպիտի դիմեն զենքին։ Այսինքն դա անկախության հռչակագրում է գրված եւ մինչեւ հիմա այդ որտեղից է գործում Միացյալ Նահանգների զենքի իրարելու եւ գրելու իրավունքը, որ հանկարծ եթե կան այդպիսի իշխանություններ, որոնց դեմ պետք է արդեն քաղաքացին պիտի զինված լինի, որ վիճակի լինի դիմադրելու։ Ինչպես տեսնում եք, այդ խնդիրը բավականին լուրջ է եւ խոսել, թե հայը հայ դեմ չպիտի դուրս գա եւ այլն, դա այդպես էլ չի, եթե Հրաֆ Սամվելը կարդացեք, վերջը ոչ հայը հային է սպանում, այլ նախարարին, իշխանության ներկայացին եւ հորը, այսինքն այդպիսի նախադեպեր, որոնց երեխաների սովորացնում են հայրենասիրություն, պատմության մեջ եղել են եւ պետք չի բացառել, որ լինելու են եւ հետագայում։ Ուստի խրատների ժամանակը կամ այդ սիգուն չէ քարոզներով այդ հարցը չի լուծվելու։ Եվ նորից եմ ասում, ես այս առումով սպասում եմ, որ իշխանությունը վերջը վերջո այդպիսի ուժ գտնի խոստովանելու իր սխալները եւ դրանով ինքը հասարակությանը այդպես ազդանշան կուղարկի, որ ամեն ինչ այդպես անհուսալի չեն իրենք։ Բայց եթե այդպես շարունակեն նրել կամ հույսը դնել միայն ոստիկանական ուժերի հիմա, ուրա վերջը վերջով գիտեք, ինչ նույն ոստիկանությունը ի վիճակի երկար ժամանակ այդպիսի գործառույթ չի պիտի կատարի, վերջը պիտի հասկանա, այսինքն դա ուղղակի պատմության փորձն է, վերջը վերջով ոստիկանությունը մտածում է, ինչու ես գործիք լինեմ, այլ ոչ թե ինքս դառնամ իշխանություն, այլ ոչ թե պատասխան տամ ապաշնոր իշխանությունների գործառավարչի համար։ Եվ այսինքն տվյալ դեպքում հեղաշրջումը կարող է գալ ոչ թե ընդհանրեն ցուցարարների, այլ բուն այդ ուժայինների կողմից։ Պարոն Զոլյան, նաև քաղաքական դաշտն եմ ուզում անդրադառնալ, քաղաքական կուսակցություններին, որոնք մի քանի ամիս հետո ժողովրդի քվեն են խնդրելու։ Երկրում կարելի ասել արտակարգ իրավիճակ է, եթե անգամ իշխանությունները չեն հայտարարում, բայց մենք տեսնում ենք բավականին սնանք հայտարարություններ քաղաքական ուժերի կողմից իրավիճակին ոչ այնքան ադեկվատ, նույնիսկ որոշ դեպքերում որոշները ընդհանրապես լռում են, եւ միայն պատգամավոր Նիկոլ Փաշինյաններ վերջին օրերին ակտիվություն ցուցաբերում, փորձելով հանդարտեցնել իրավիճակը, թեպետ նաեւ նրա հետ բախում ներտեղի ունեցան 2 օր առաջ։ Ինչ է կարծում այս քաղաքական ուժերը, որոնք ամենակարևոր ամենաուրհասական պահին ժողովրդի կողքին չեն, որևէ հայտարարությամբ հասարակությանը սաստելու, հասարակությանը դիմելու, իշխանություններին սաստելու, ինչ ունեն անելու 2017 թվականին, եւ արդյոք էլ ավելի չեն թուլացնում այն տեսակետ հասարակության մոտ կարծրացած, որ ուժերի կուսակցությունների քաղաքական համակարգի հետ հույսեր կապել պետք չէ։ Եթե քիչ համաձայն չէ, որ կուսակցությունները բոլոր կուսակցությունները լրում են, օրինակ եղել է շատ հստակ հայտարարություն Պարուհի Հայկյանի ԱՄ-ի կողմից, հայտարարություններ են եղել համախմբում կուսակցությունից, ՀԱԿ-ից, կարծեմ ինչ-որ չեմ հիշում, ամեն դեպքում ինչ-որ ձևով արձագանք եղել է։ Տվյալ դեպքում հասկանալի ամենազարմանալին ոչ այն է, որ չի գումարվել արտահերտ նիստ,
ազգային ժողովի արտահերտնիստ եւ դա ցույց է տալիս, որ մարդիկ իսկապես ասելիք չունեն։ Այսինքն այս առումով ես գտնում եմ հետեւյալը, որ ինչպես եթե իշխանության դեպքում դա ինչ որ ձևով կարելի է պատճառաբանել, որ իշխանությունները պարակտված են եւ իր ներսում չունեն լուծում տալու եւ իրար հետ նախ եւ առաջ պիտի հարցերը իրար հետ լուծեն, ապա ակուսակցությունների դեպքում նրանք սպասում են ինչ զարգացումներ կարող են լինել։ Այս առումով իհարկե դա ցույց է տալիս, որ նրանք այն ներուժը չունեն, գիտեք, ինչ ոչ թե ես քննադատեի իրենց, ավելի շատ կխշճայի, որովհետեւ իրոք նրանք կորցրել են այն կապը ժողովրդի հետ, որը սնուցում է ոչ թե կողքից, դուք ասեցի ժողովրդի կողքին չենք, ոչ, կուսակցությունը ոչ թե ժողովրդի կողքին պիտի լինի, այլ հենց ժողովրդի շահերը ներկայացնի։ Այդ բանով ինքը ժողովրդից է, ինչպես Ամերիկայի կարգախոսներ, իշխանությունը ժողովրդից է, ժողովրդի համար է, այլ ոչ ժողովրդի կողքին է։ Այս առումով ես կարծում եմ դա ցույց է տալիս անհրաժեշտություն, որ ստեղծվեն նոր քաղաքական ուժեր եւ իհարկե համապատասխան դաշտ, որովհետեւ այսօր մենք տեսնում ենք, որ նույն իշխանությունները ոչնչացնելով այդ քաղաքացիական հասարակությունը, կուսակցությունների համակարգը եւ այլն միայնակ է հայտնվել, իսկ միայնակ ինքը արդեն ինքն է գիտակցում, որ ինքը ի վիճակի չէ լուծել այդ խնդիրները։ Պարոն Զոլյան, ամփոփելով մեր խոսքը, ես կուզենայի ձեր խոսքի սկզբին վերադառնալ, երբ ասացիք իշխանության մի թևը առնվազն տեղյակ է եղել այս գործունեությունից։ Անձամբ Սերժ Սարգսյանի մասով, տեսեք, այս զինված խումբը իր գործողությունը պայմանավորում է ոչ միայն նրանով, որ կա դժգոհություն Սերժ Սարգսյանի նկատմամբ, այլ հիմնական մեխը դրված է այդ ազատագրված շրջանների վերադարձման շուրջ բանակցություններով, որ Սարգսյանը պատրաստվում էր Ղարաբաղի շրջակա տարածքները վերադարձնել Ադրբեջանին, եւ փաստորեն Սերժ Սարգսյանը, երբ հիմա միջնորդների կողմից եւ Ռուսաստանում տեղի ունեցած Սանկտ Պետերբուրգի հանդիպումից հետո ինչ որ թաքնված բանակցություններ են այս հարցի շուրջ գնում, շահում է արդյոք այս իրավիճակով այդ բանակցությունները հետաձգելու ինչ որ չափով եւ ներկայացնելու նաեւ արտաքին աշխարհին, որ ներսում հիմա այսպիսի իրավիճակ է, շարունակական բնույթ բանակցությունները այս հարցի շուրջ չեն կարող ունենալ, քանի որ Հայաստանում կա դժգոհություն։ Նախ ես ասացի, որ դա ուղղակի ենթադրություն է, որովհետև այլապես ես չեմ կարող բացատրել, ինչպես նաև որ անցկացնել այդ օպերացիան։ Եվ իմ կարծիքով երևի թե Հայաստանում ամենաինֆորմացված մարդը այսօր Սերժ Սարգսյանն է, որը եւ լրվում է դրանից, որ մեզանից շատ ավելի ինֆորմացիա գիտի, բայց նրա համար էլ երևի թե չի կարողանում գտնել ելքեք, որովհետև ինքը տեսնում է, թե ինչ ուժեր են այսօր այնտեղ խաղադաշտ։ Ինչ վերաբերում է բանակցությունների, ապա ես չէի կապի դա միայն Սերժ Սարգսյանի անձի հետ, այլ հանրապետության վիճակ է, որովհետև վերջը ոչ թե Սերժ Սարգսյանի հայտարարությունն է, թե ինքը ինչ անելու, ինչն է ստորագրելու կամ չի ստորագրելու, այլ օբյեկտիվ վիճակը։ Ինքը կարող ասի, ես ընդհանրապես այդպիսի փաստաթուղթ չեմ ստորագրի, բայց Հայաստանի վիճակը բերելու է նկատ, որ Հայաստանի ի վիճակի չի լինի դիմադրելու։ Ինչու եմ ասում, որովհետև ես չեմ ուզում կասկածել, որ չի գիտակցում իշխանությունները փոփոխությունների անհրաժեշտությունը, բայց մյուս կողմից էլ գիտակցում է, որ դրանով ինքը կտրում է այն ճյուղը, որի վրա նստած է, եւ վերջը այդպիսի այլընտրանք է Ղարաբաղը, թե մեր աթոռը Հայաստանը, թե մեր աթոռը, միգուցե հոգով ուզում են փրկել Հայաստանը, բայց վերջնական որոշումը հոգուտ աթոռի է լինում։ Ցավոք սրտի դա է որ հիմնական խնդիրը այսօր, եւ իշխանությունների մեջ դեր չի հստակեցվել վերջ-վերջո նրանք ինչ են ուզում եւ ինչպես են պատրաստում հաղթահարել ճգնաժամը։ Լավ դեպքը ոչ թե փոխի ցանկությունն է, պիտի հայտարարվեն կամ ինչ-որ ապրիլից հետո մայիսին է հայտարարվել եւ այլն։ Այ կոնկրետ քայլն է եւ պատասխանատվության չափը պիտի անմիջապես նաեւ նշված լինի։ Ես դրանով եմ տեսնում հանգարուսումը, հատկապես որ խնդիրը գնա քիչ կարող է այդպես ասած արյունահեղություն չլինի, բայց վիճակը հասական է, ես անգամ ինչ եմ ասում, սոցիոլոգների տվյալներով Հայաստանի 60%-ը նակիշների իրենց երեխաների ապագան չի տեսնում Հայաստանում, եւ դա է սարսափելին։ Այսինքն տվյալ այն երկիրը, որը կորցնելու է իր բնակչությունը իր երեխաներին, ապա անիմաստ է խոսել այդ երկրի ապագայի մասին։